Արդեն 2026 թվականի փետրվարին, ավելի ճշգրիտ փետրվարի 17-ին, ըստ չինական օրացույցի, կսկսվի կարմիր կրակե ձիու տարին։ Այն ունի իր անակնկալները, թե հաճելի, թե տհաճ, չինական կենդանակերպի 12 նշաններից յուրաքանչյուրի համար։ Կարմիր կրակե ձիու տարվա ուժեղ կողմերը։ Աստղագուշակի խոսքով, կենդանակերպի ամենահաջողակ նշանները կլինեն խոզը, օձը, ցուլը և ձին։ Այս մարդիկ պետք է սկսեն պլանավորել իրենց ֆինանսները և գալիք տարվա նոր նախագծերը հենց հիմա, որովհետև չինական աստղագուշակի հիմնական սկզբունքն այն է, որ ցանկացած լավ աստղ բազմապատկում է ձեր ջանքերի արդյունքները։ Եթե դուք զրոյական ջանք գործադրեք, արդյունքները համապատասխան կլինեն։ Լավ աստղերը խորհրդանշում են հնարավորություններ այս կամ այն ոլորտում, նշել է նա։ Հարաբերություններում, գործընկերություններում ամենահաջողակները այծն են, ակաղաղը, շունը և ճագարը։ Նրանք հեշտությամբ կհաստատեն նոր ծանոթություններ և հավանաբար կմտնեն արժեքավոր գործընկերությունների մեջ, թե գործնական, թե սիրային։ Չինական հորոսկոպը խորհուրդ է տալիս վագրերին և կապիկներին շատ ճանապարհորդություններ կատարել, որքան շատ ճանապարհորդեն, այնքան շատ գումար կվաստակեն ձիու տարում։ Վագրերը, կապիկները և օձերը անպայման պետք է անցնեն առաջադեմ դասընթացներ, գիտելիքները շատ օգտակար կլինեն, և այս նշանների մարդիկ կկարողանան իմաստուն կերպով դրամայնացնել դրանք։ Եթե խնդիրներ առաջանան, արժե դիմել վիշապներին կամ շներին, նրանց գլխավերևում աստղ կփայլի, օգնելով նրանց լուծել խնդիրները։ Կարող եք նաև ձեր ուղեբեռը տանել այծին, տարվա արքայազնի լավագույն ընկերոջը, ինչպես նաև ցուլին և ակաղաղին։ Այս անհատները այնքան պայծառ կփայլեն, որ ուրախ կլինեն իրենց բախտի լույսը կիսել ուրիշների հետ։ Նրանք հիանալի հասկանում են էներգիայի փոխանակման սկզբունքը։ Այսօր դուք օգնում եք, վաղը նրանք կօգնեն ձեզ։ Չինական կենդանակերպի նշանների հաջողության վարկանիշը կարմիր կրակե ձիու տարում։ Աստղագուշակը չինական կենդանակերպի բոլոր 12 նշանները բաժանել է 3 խմբի։ Հաջողության աստղեր, դասակարգված 1/5 տեղերում, շատ ուժեղ դրական էներգիաներով և բացասականներ, որոնք քիչ ազդեցություն ունեն։ Լավ աստղեր, դասակարգված 6/8 տեղերում, մոտավորապես հավասար թվով լավ և վատ աստղերով, և աշակերտներ, դասակարգված 9/12 տեղերում, ամենաքիչ լավ աստղերով և ամենաշատ բացասական աստղերով։ 2026 թվականի աշակերտներ 9/12 տեղեր։ Սրանք այն մարդիկ են, որոնց համար տարին կարող է բերել փորձություններ, անկայունություն և անկայունություն, բայց մի հուսահատվեք, ի վերջո ցանկացած առաջադրանքի մոտեցումն ու տրամադրությունը կարևոր են։ Աշակերտները պետք է բորբոքեն նույն կիրքը, որը ծանոթ է դպրոցականներին, ովքեր հասկանում են տվյալ խնդիրը լուծելու սկզբունքը և վայելում են իրենց տնային աշխատանքը կատարելը։ Մասնագետը այս նշանները դասակարգել է որպես կապիկ, վագր, առնետ և ձի։ Կապիկը։ Կապիկը 9-րդ տեղը, վտանգի տակ է չափազանց հաճախ մենակ և վատ տրամադրության մեջ հայտնվելու, բայց սրա բանալին ճանապարհորդությունն ու ուսումն է։ Կենտրոնանալով գիտելիքների վրա, նրանք իրենց ուշադրությունը կտեղափոխեն իրենց դժվարություններից դեպի ուժեղ կողմերը։ Ձի։ Տարօրինակ է, բայց տարին համարվում է անհաջողակ ձիու նշանի տակ ծնվածների համար, 12-րդ տեղ։ 2026 թվականին այս բացասականությունը զգալիորեն կփոխհատուցվի 2 դրական աստղերով, ուժեղ առաջնորդական նկրտումներով և ֆինանսական աճի հնարավորություններով։ Այնուամենայնիվ, տհաճ անակնկալները և հնարավոր վնասվածքները դեռ կստիպեն ձիուն ավելի զգույշ և մտածկոտ լինել իր տարում։ 2026 լավ ուսանողներ, վարկանիշային աղյուսակում 6-8-րդ տեղերը։ Խոզը, օձը և վիշապը բավականին հաջողակ տարի կունենան և կունենան խնդիրներ լուծելու ռեսուրսներ։ Վատ աստղերը ազդում են բոլոր նշանների վրա, բայց լավագույնն է կենտրոնանալ ոչ թե թույլ կողմերի և թերությունների, այլ ուժեղ կողմերի և աճի վրա։ Խոզ։ Խոզը, 6-րդ տեղ, ազդվում է անխոհեմ ծախսերի և գիշատիչ էներգիաների էներգիաներից։ Սա նշանակում է, որ նրանք պետք է շատ ուշադիր պլանավորեն իրենց ֆինանսները։ Բայց այս երկու աստղերի հետ միաժամանակ կա նաև 5 առատության աստղը, որը հնարավորություն է տալիս զգալիորեն ավելացնել եկամուտը։ Ի վերջո, 5 առատությունը ներկայացնում է 5 աղբյուրներից ստացված եկամուտ։
Ավելին, 2026 թվականին կարող են ժամանել ուրիշների օգնությունն ու աջակցությունը, ինչպես նաև հաջողակ գործընկերությունները։ Օձ։ Օձը 7-րդ տեղ ստանում է լավ դրամական էներգիա, ինչպես նաև ֆինանսական հաջողության հնարավորություններ, հմտությունները բարելավելու և քննություններում գերազանցելու հնարավորություններ, ինչպես նաև երկնային խոհարարի աստղը, որը եկամուտ է ապահովում սննդի միջոցով։ Օձերը կարող են սկսել սննդի հետ կապված նախագիծ։ Շատ հավանական է, որ այն հաջողակ կլինի։ Առողջությունը և մարդկանց հետ փոխադարձ համաձայնությունները կարող են խնդիր դառնալ, վերջիններս փլուզվեն ամենաանսպասելի պահին։ Վիշապ։ Վիշապները 8-րդ տեղ 2026 թվականին կկարողանեն հաղթահարել ցանկացած խնդիր։ Նրանց դռան մոտ կհայտնվեն 2 խնդիրներ լուծող աստղեր։ Նրանք այնքան լավ կլինեն դրանում, որ հնարավոր է, որ իրենց ղեկավարները հանկարծ զգալիորեն ընդլայնեն իրենց պարտականությունները և նույնիսկ առաջխաղացնեն նրանց, շնորհիվ 8 աթոռանի աստղի։ Վիշապի նշանները պարզապես պետք է վերահսկեն իրենց հուզական կայունությունը և զգույշ լինեն էքստրեմալ սպորտաձևերի հետ, ինչպես վագրերը, նրանք վնասվածքի բարձր ռիսկ ունեն։ 2026 թվականի սիրելիներ Top 5. Սրանք ցուլի, աքաղաղի, այծի, ճաղարի և շան նշանների ներկայացուցիչներ են։ Նրանք կկարողանան պաշտպանել իրենց ձիու տարում։ Լավագույն աստղերը կհայտնվեն նրանց դրան մոտ, որից նրանք անպայման պետք է օգտվեն նոր տարում։ Շուն։ Ձիու ընկերը Շունը 5-րդ տեղ 2026 թվականին կկարողանա լուծել խնդիրներ, ճանաչման արժանանալ իրենց նվաճումների համար, հասնել հնարավոր կարիերայի հաջողությունների և բարձրացնել իրենց հեղինակությունը։ 5 լավ աստղ կլուսավորեն նրա ուղին ձիու տարում։ Բացասականները հիմնականում կապված կլինեն հնարավոր իրավական խնդիրների և ընդհանուր խնդիրների հետ։ Այնուամենայնիվ, վիշապի լճակ աստղը կապահովի ընդհանուր դրական հեռանկար և կխանգարի նրան հանձնվել, եթե ինչ-որ բան պատահի։ Ճագար։ Հարուստ և շատ գրավիչ ճագարը 4-րդ տեղ մեծ ուշադրություն կգրավի հակառակ սեռի կողմից։ Կլինեն նաև հնարավորություններ արժեքավոր գործարար գործընկերություններ հաստատելու, վաճառքը մեծացնելու և զգալիորեն ավելացնելու իրենց եկամուտը, շնորհիվ 4 աստղերի, որոնք զգալիորեն կընդլայնեն նրանց ֆինանսական հորիզոնները։ Նման տարում անգործ նստելը հանցագործություն կլինի, ուստի ճագարները շտապ պետք է շփվեն և փորձեն իրենց ուժերը նոր նախագծերում և անտեսեն իրենց մեջքի ետևում շրջանառվող բամբասանքները։ 3 աստղ կխրախուսեն դա, բայց ճագարները հավանաբար կկարողանան հաղթահարել դա։ Այծ։ Տարվա արքայազնի լավագույն ընկերը այծն է, 3-րդ տեղ։ Այն կունենա լավ ֆինանսական հեռանկարներ և հնարավորություններ հանդիպելու հովանավորների հետ։ Միայն 3 թույլ բացասական աստղերը կբերեն աննշան դժվարություններ և ուժի պարբերաբար անկում, հզոր հովանավորների և օգնականների հզոր աջակցության ֆոնին։ Այծերը կարող են բավականին ակտիվ լինել ձիու տարում։ Աքաղաղ։ Հմայիչ աքաղաղը 2-րդ տեղ կգրավի շրջապատի բոլորին։ Նրանք կստանան ճանաչում իրենց տաղանդների համար, հովանավորություն ազդեցիկ անձանց կողմից, ֆինանսական հնարավորություններ և զգալի էներգիա, ցանկացած խնդիր և դժվարություն լուծելու համար։ Կան միայն 3 բացասական աստղեր, որոնցից մեկը բավականին ուժեղ կվերադարձնի խնդիրները կամ անցյալից չլուծված խնդիրների ի հայտ գալը։ Սակայն աքաղաղը հաջողությամբ կհաղթահարի սա, շնորհիվ խնդիրներ լուծող աստղի և հզոր հովանավորների և աջակցության։ Ցուլ։ 2026 թվականի 2 ամենաակնառու օգնականները կայսերական աստղը և վիշապի առաքինության աստղը ժամանում են ցուլ, առաջին տեղը։ Իհարկե դրանք չեն երաշխավորում անձեռնմխելիություն և բնականաբար կարող են խնդիրներ առաջանալ։ Ցուլն ունի 5 բացասական աստղ, որոնցից 2-ը բավականին նշանակալի են։ Դրանք կբերեն խնդիրներ, դժվարություններ և ձախուղումներ, անսպասելիորեն կփլուզեն ծրագրերը, բայց ուժեղ էներգիաները չեն թողնի ցուլին դժվարության մեջ և միշտ կտան նրան հնարավորություն դուրս գալ ցանկացած դժվարությունից։ Ավելին, դրանք կմեղմեն բացասական աստղերի ազդեցությունը։ Սա նշանակում է, որ եթե դուք չգործեք, տարին կարող է անհաջող թվալ։ Եվ եթե դուք մոտենաք նրա էներգիաներին ոգևորությամբ, հաճախ շփվեք և ձեռնարկեք ակտիվ նախագծեր, ապա ձեր աշխատանքի ուրախալի և երջանիկ պահերն ու պտուղները շատ ավելի պայծառ կլինեն, քան ցանկացած փոքր կամ միջին չափի դժբախտություն, որը կարող է առաջանալ։ Ի դեպ, յուրաքանչյուր մարդ ունի ոչ թե 1, այլ 4 կենդանի, որոնցից յուրաքանչյուրը պատասխանատու է ծննդյան տարվա, ամսվա,
օրվա եւ ժամի համար։ Ձեր հավաքածուն կատարելագործելու համար կարող եք օգտագործել բացի հաշվիչը։ Կարող եք կարդալ, թե ինչ է բացին այստեղ։